Աշխարհի 2 միլիարդ մուսուլմանների համար Հայաստանում արտադրված ապրանքները կստուգվեն, մաքուր և ընդունելի կպիտակավորվեն Հայաստանում։ Երևանում աշխատանքն է սկսում հալալի առաջին գրասենյակը։ Այստեղ են որոշելու, թե որ ընկերությունների որ ապրանքներն են արտադրման ու վերամշակման փուլերում համապատասխանում մուսուլմանական աշխարհի հալալ նորմին։ Պայմաններն ու պահանջները գրասենյակի տնօրենը բացատրում է մսամթերքի օրինակով։ Հալալ ստանդարտին համապատասխանելու համար կենդանիների մորթի դանակը պետք է անպայման մետաղից լինի, անասունի կոկորդի երակների վրա։ Նախքան մորթելը պետք է անպայման ասվի հանոն Աստծո, և կենդանին պետք է թեքված լինի դեպի մեր սրբավայրը, մեկան։ Քաղցրավենիքի շոկոլադի բաղադրության մեջ օրինակ ժելատին է օգտագործվում, որը երկու հումքից են ստանում՝ խոզից կամ տավարից։ Հենց սա պետք է ստուգվի, եթե խոզից է, նշանակում է հալալ չէ ու չի կարող արտահանվել։ Ստուգումն ու սերտիֆիկացումը Հայաստանում իրականացնելը կպարզեցնի գործընթացը, սակայն գյուղատնտեսության փոխնախարարը կարևորում է, որ գրասենյակը միայն ստուգելու գործառույթ չի կատարելու։ Տրեյնինգներ են լինելու, որպեսզի կարողանան տնտեսվարողները ներկայացնել, թե ինչ շափորոշիչներ, ինչ շափանիշներ են պետք է ունենան կազմակերպությունները, որպեսզի ստանան հավասար սերտիֆիկատ։ Նովրուզի օրերն են մոտենում ու իրանցի զբոսաշրջիկների հոսք է ակնկալվում, իսկ հալալը նաև զբոսաշրջության ոլորտն է ներառում։ Իրանցի զբոսաշրջիկը կնախընտրի հալալ սերտիֆիկատ ունեցող ռեստորաններն ու խանութները։ Այս գրասենյակի բացումով մենք կսկսենք մեր հիմնական աշխատանքները և անհրաժեշտության դեպքում նաև կընդլայնենք և գրասենյակներ կստեղծենք նաև մեր բոլոր մարզերում։ Հալալը կանաչ լույս է իսլամական 57 երկրների համար և արդեն 3 արտադրողներ դիմել են Երշիկեղեն, Հյութեր և Հավի Սպանդանոց սերտիֆիկացնելու համար։ Անի Ավետյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։